Արենի գյուղի մասին մեր նախորդ տեսանյութում տեղեկացրել էինք, որ միակ դպրոցի շենքը աննխիթար վիճակում է, չի ջեռուցվում։ Աշակերտներն էլ բացի դասերից որևէ զբաղմունք չունեին։ Մասնավորապես դպրոցի դահլիճը նորոգելու անհրաժեշտություն կար, և մենք մեր հովանավորների աջակցությամբ ձեռնամուխ եղանք այդ գործին։ Մեկ շաբաթ անց նորից գնացինք Արենի դպրոցին նվիրելու դաշնամուր, դհոլ, շվի, համակարգիչ, 10 հատ շախմատ և գեղարվեստական գրքեր։ Նման մոտեցումները, երբ որ անհատ անձինք, հասարակական կազմակերպություններ Հայաստանից, իրենք իրենց նախաձեռնությամբ ձեռք են մեկնում դպրոցին, օգնում են նրանց, իհարկե շատ ողջունելի է, որի համար շատ-շատ շնորհակալ ենք և մեր խորին երախտագիտություն ենք հայտնում դրա համար։ Ու ցանկանում եմ, որ անպայման հասարակական կարծիքի մեջ գերիշխող լինի այն երևույթը, որ դպրոցը միայն պետությանը չէ, դա միայն պետության հսկողության տակ չէ, վերահսկողության տակ չէ, դա առաջի հերթին հանրային, ուրեմն շատ կարևորագույն օղակ է։ Ուսուցիչները մեծ ոգևորությամբ աշակերտները երկու պարով դիմավորեցին և մեր նվերները արագ-արագ տարան և տեղավորեցին արդեն նորոգված դահլիճում։ Երաժշտասերները շվի և դհոլ էին նվագում, մյուսներն էլ ուսումնասիրում էին գրքերը, ոմանք էլ բացում էին համակարգչի և շախմատների տուփերը։ Երեխաները շատ հիացած և ոգևորված էին այս միջոցառումից, երբ գեղեցիկ դասարանից դուրս են գալիս, նայում են գեղեցիկ պատերը, շատ հիացած, ոգևորված, ու իրանց տպավորություն է ստեղծում, որ այս տեմպերով եթե շարունակի, նաև իրանց ուսման վրա կազդի։ Իհարկե դասարանում այն աննխիթարա և հույսը ունենք, որ բարեկարգվի, լուսամուտները, դռները կփոխվեն և մեծ ազդեցություն կգործի երեխաների ուսման վրա։ Դահլիճի նորոգման աշխատանքներին աջակցել է Վեդիում գործող Հակշին շինանյութ խանութ սրահի ղեկավարությունը, տրամադրելով ցեմենտ և ներկեր։ Աշխատանքներին նաև իրենց աջակցություն են ցուցաբերել երեխաները։ Ներկման աշխատանքներին մաքրել են երեխաները, ասենք պատերերի հարդարման աշխատանքներից առաջ, ուրեմն օգտել են վարպետներին, որոնք իրականացրել են աշխատանքները։ Մշտապես այդ վստահության իրենց լուման ներդրել են։ Իսկ լուսավորությունն ապահովել էր Կարգին շինանյութ խանութ սրահի տնօրինությունը ուղարկելով էլեկտրական լամպեր։ Նշենք, որ համակարգիչը նվիրել էր F-Service ընկերությունը, շախմատները՝ Sport City խանութ սրահի ղեկավարությունը։ Համակարգչային կաբինետում կային համակարգիչներ, որոնք ուշ-ուշ էին աշխատում կամ շուտ-շուտ հենց անջատվում էին ու էլ չէին միանում։ Հիմա արդեն, որ համակարգիչները ունենք ու ստեղներն էլ հետը, ավելի հարմար կլինի ու բացի բուն դասապրոցեսից, այստեղ մենք ծրագրավորում ենք անցնում, ավելի հետաքրքիր կլինի դասերը։ Այն ժամանակ, երբ որ մենք շախմատ չունեինք, դասը անիմաստ էր անցնում ու դասը հենց ասեմ չենք անում, բայց հիմա շախմատներ արդեն ունենք։ Իսկ դհոլն ու շվինները սոլո երաժշտական խանութ սրահի ղեկավարության նվերն է դպրոցին, անանուն մի բարերար էլ դաշնամուր նվիրեց։ Այն ժամանակ մենք գնում ենք տուն, զբաղմունք չէ լինում, իսկ մենք հիմա կարող ենք գալ, շվի նվագենք, գիրք կարդանք, դհոլ տանք, երգենք, նոր դաշնամուրով, քանի որ այն ժամանակ մեր դաշնամուր չունեինք, երգերը լավ չէ լինում և մենք շվիով ու դհոլով մենք կարող ենք ավելի լավ երգել, երգել սովորել, գնանք Երևան ավելի լավ մրցույթների մասնակցել։ Դպրոցի գրադարանը հարստացավ Edit Printer-ատարակչության նվիրած գեղարվեստական գրքերով։ Այն ժամանակ մեր գրադարանում գրքեր չկային, ու ես, քանի որ գրքերով հետաքրքրված եմ, դժվար է լինում գտնել ինչ-որ մի գիրք, որը ես ցանկանում եի կարդալ, ու դրա համար, քանի որ արդեն գրքերը շատացել էին, ավելի հետաքրքիր կլինի։ Մենք դրա կարիքը ունեինք, ու մեր գյուղի երեխաներն են շատ-շատ կուրախանան, որ լսեն, տեսնեն այսպիսի գույքեր մենք ունենք, որոնք մեզ շատ դուր կգա։ Պատմել էինք նաև գյուղի անապահով մի ընտանիքի մասին, որտեղ մեծանում է 3 երեխա։ Նրանք էլ ստացան գեղարվեստական գրքեր, բջջային հեռախոսներ, որոնք հանձնեց Mobile Center բջջային խանութ սրահներից մեկի ներկայացուցիչը։ Ես ճանկում հեռախոս չեմ ունեցել, բայց դուք ինձ նվիրեցիք հեռախոս։ Իմ երեխեք այսօր շատ են ուրախացել, իրանք հեռախոս են ստացել, որ ընդհանրապես հեռախոսը
երազում էին Արնեին, բայց այսօր իրանք ունեն ու կարան էլ հեռախոսով իրանք ընկերներ հետ շփվեն, իրանք խաղերը խաղան, իրանք մուլտիկները տենան։ Բազմոց գրուպ ընկերությունը Ենոքյաններին ուղարկել էր եվրոպական ստանդարտներին համապատասխանող մեծ եւ հարմարավետ բազմոց։ Բազմոցն էլ կծառայի որպես կառավարիչ երեխաների քնելու համար։ Մեդ911 on-line դեղատան տնօրինությունը տրամադրել էր առաջին անհրաժեշտության դեղամիջոցներ, ինչպես նաև հիգիենայի պարագաներ։ Էկոֆորմ ընկերությունը Mr. Jean ապրանքանիշով ուղարկել էր լվացող, մաքրող միջոցներ, աջակցությունը նաև ֆինանսական էր։ Արժնի հոլդինգի ղեկավարությունը տրամադրել էր թարմ կաթնամթերք, ձու և գումար։ Սահակյան Փրեյդ ներմուծող ընկերությունը Ռուսկի Բիսկվիտ ապրանքանիշով ուղարկել էր մեծ քանակությամբ քաղցրավենիք։ Շատ ուրախ եմ, շատ-շատ շնորհակալ եմ Սուրանյան բոլոր անձնակազմին մեզ արձագանքելու համար։ Մենք երկար ժամանակ էլ գումար չենք ծախսի սնունդը առնենք։ Այգի մարկետ առցանց խանութի աշխատակիցները տրամադրել էին մեծ քանակությամբ նպարեղեն և մրգեր։ Սանֆուդ ընկերությունն ուղարկել էր մեծ քանակությամբ սեփական արտադրության խմորիչներ, կարակ, սփրեդ, յուղ, մայոնեզ ու կետչուպ, վերջին երկուսը նոր տեսականից։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր բարեգործներին, Սուրանյան բոլոր աշխատակիցներին, անչափ շնորհակալություն եմ հայտնում, որովհետև ես չէի սպասում, որ սենց բաներ կլիներ։ Այս ընտանիքը դրամական օգնություն ստացավ նաև Ղևոնդից, Ստեփանից, ֆրանսաբնակ Արսենից, Բելգիայում ապրող Արայիկից, City Travel տուրիստական գործակալությունից, ցանցերի աշխարհընկերությունից, Երևան City սուպերմարկետների ցանցից։ Գումարի հիմնականը մենք մի քիչ վարկերը կտանք, որ թեթևանանք մի քիչ վարկերից, որ կարողանանք մենք արդեն երեխաների վրա զբաղվենք։ Գումարի համար շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Ու այդ գումարը իր տեղին գնալու, որտեղ որ վարջերունը շատ եմ նեղվել, այդ վարջերի համար ես պիտի վճարեմ, որ մի քիչ հանգիստ կարողանամ ապրեմ, տենամ ինչ եմ անում, որը որից հետո եմ կարողանամ ստեղծեմ, ոչը հետևը բերեմ, էլ իսկ ասած։ Շնորհակալ ենք Լեգարա բեռնափոխադրող ընկերությանը մեր հովանավորների նվերները տեղ հասցնելու համար։ Ես կուզեմ մեր ընտանիքին առողջություն, մեր երկրի խաղաղություն։ Սահմանում ապրողների համար մի փոքր ուշադրություն անգամ կարևոր է։ Ոգևորվում են, ցանկանում ավելի շատ աշխատել ու չլքել հայրենի հողը։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։